Ողջույն բոլորին, այսօր կգործենք այս նախշը, որը կոչվում է թիթեռ, եթե այսպես նայենք, դուքս։ Նախշը բաղկացած է 10 օղակից, պլյուս 5 սիմետրիայի համար և 2-ը անկյունների։ Բարձրությունը 16 շարք։ Այս նմանատիպ նախշով ես գործել եմ նման սա թաթիկ էր կոչվում, բայց կարող եք նաև նման իր գործել, այսպես ինքը սարավան է, ես ացույց եմ տվել, պարզապես այսպես տիկնիկին եմ հակցրել, սա 6 ամսեկան տիկնիկ է, բավականին երկար է, այսպես եթե կարճանենք իրան ծնկներից։ Ահա, հիմա սկսենք նախշը գործել։ Ես հավաքել եմ 17 օղակ, 15 գումարած 2։ Առաջին շարքը գործում ենք 5 ուղիղ, 1, 2, 3, 4, 5, թել ենք վերցնում, և հաջորդ 5-ը գործում ենք միասին, և շուղը կրկին անցկացնում ենք այս անցքով, և կրկին այս 1-ը գործում ենք 1 ուղիղ, թել ենք վերցնում, և հաջորդ 5-ը գործում ընդամենը ուղիղ, 3, 4 և 5, վերջին ինչպես միշտ թարս։ Երկրորդ շարքը և բոլոր թարս շարքերը գործում ենք միայն թարս, ամբողջը։ Գործում ենք երրորդ շարքը, մեկ առաջինը հանում ենք, գործում ենք 1, 2, 3, 4, 5, և այստեղ ունենք 3 օղակներ, գործում ենք ևս 6-րդը, և այստեղ հենց այս ուղիղը թել ենք վերցնում, և գործում ենք 1 ուղիղ, կրկին թել ենք վերցնում, և շարունակում ենք 6 ուղիղ։ Հինգ և 6, վերջինը ինչպես միշտ թարս, գործում ենք թարս 3-ը, ահա, հիմա 5-րդ շարքը, գործում ենք միայն ուղիղ, 6-րդ շարքը միայն թարս, 7-ը միայն ուղիղ, 8-ը միայն թարս, և վերադառնում ենք 9-րդ շարքում։ Ամբողջը ուղիղ, ոչինչ չենք ավելացնում։ Ահա, գործեցինք 4 շարք, հիմա այստեղ հաշվում ենք, այս օղակից սկսած հաշվում ենք 1, 2, 3, 4, 1, 1, 2, 3, 4, ահա, հիմա 9-րդ շարքը, այստեղ դուք կարող եք անել 2 շարք, հետո շարունակեք, կարող եք անել 6 շարք, մի քիչ ավել գործեք, նոր հետո շարունակեք, դա արդեն թողնում եմ ձեզ, ինչպես որ ցանկանաք, ուրեմն առաջինը հանում ենք, թել ենք վերցնում, և առաջին 5-ը գործում ենք միասին, հետո այս օղակը վերցնում ենք և կրկին գործում ուղիղ, 1 թել, 5 ուղիղ, 3, 4, 5, կրկին 1 թել, գործում ենք 5-ը միասին,
Վերցնում ենք կրկին այս թելը և գործում ուղիղ, մեկ թել և վերջինը, թարս երեսը գործում ենք թարս, գործում ենք 11-րդ շարքը, առաջինը հանում ենք, գործում ենք 1 ուղիղ, թել ենք վերցնում և այստեղ այս, գործում ենք 1 ուղիղ, կրկին թել ենք վերցնում և գործում ենք 7, 3, 4, 5, 6 և արդեն 7-րդը, որ հասնենք այստեղ, մեկ թել ենք վերցնում, մեկ ուղիղ, թել ենք վերցնում, մեկ ուղիղ և վերջինը թարս։ Թարս երեսը գործում ենք միայն թարս։ Ահա, և արդեն շարունակում ենք այստեղ։ Գործում ենք 4 ուղիղ, այսինքն 2 ուղիղ, 2 թարս, 4 շարք, այստեղ և արդեն հետո սկսելու ենք առաջին շարքից, հիմա գործում ենք 1, 2, 3 և 4, ահա մենք ավարտեցինք մեր 16 շարքը, եթե զգեստ գործեք և վերևից իրանք ամիջապես հենց թիթեռնիկները երևում են, այսպես չի երևում այդքան շատ, հիմա արդեն սկսելու եք գործել առաջին շարքից, այստեղ արդեն առաջին շարքից բարձրանալու եք, առաջին շարքը գործեմ, գործում ենք 5 ուղիղ, թել ենք վերցնում և 5-ը միասին, վերցնում ենք սա, գործում ենք ուղիղ, թել և 5 ուղիղ, և արդեն շարունակում եք հաջորդ շարքերը ինչպես որ ասեցի, սա մեր նախշը, այսօր այսքանը, կհանդիպենք շուտով, պակա։